ist das Kakarik-Kartatte. Kakarik hat keinen Fruchtmarsch. Ja, ich meine, ich habe hier eine Jura-Kanzlerin, die Marsbett, ohne ihren Berater hat, Ըստ բյուջեի ասացին, որ խնայողություններ են կանել ու շեշտադրում է հիմնական խնայողությունների վրա։ Դուք կոնկրետ որ ոլորտներում կարող եք խնայողություններ անել եւ այսպես ասած այդպես Դասեք բան այսօր բան ենք անում, չէ՞, բյուջեի քննարկման ենք մասնակցում։ Մենք մեր կոնկրետ բյուջեի քննարկումներին կարծում եմ դուք ներկայացնեք, տեսնեք բոլոր ծախսային մասը։ Փաստացի վերցված է 2015 թվականի ինչ փաստացի ծախսում դրանք արել եւ ինչը որ խնայողվել է, խնայողությունները դրանք բոլորը կրճատում։ Նախ ընտրական շրջանապարհ կրճատումներով ո՞նց է ցույց տալու ձեր ընտրողներին այդպես ծրագրեր իրականացնելու այդ կրճատումներով։ Ինչ կրճատումներով։ Այսինքն այդ ծրագրերը կարողանալու եք իրականացնել հաշվի առնելով, որ ծրագրում կրճատումներ են, այդպես խնայողություններ եք անելու։ Դա դրանք, մենք բան էլեկտրաէներգիայի խնայողությունն է, գազի խնայողությունն է, դրանք ինչ գործում ա խնայողությունները, ոչ թե կրճատման խնայողությունը։ Ձեր մարզում հաճախակի այսպես բողոքի ցույցեր, ակցիաներ լինում, օրինակ խաղողի մթերման հետ կապված էր այդպես գյուղերում լինում, այսինքն դուք դա միայն Արավնացում է, դուք բոլորը դեր եք։ Ահա, մասնավորապես առավել արտահայտված դեր։ Այո, այո, Արավնացում է կարգավոր այդ խնդիրը։ Մյուս տեղերը այդպիսի խնդիրներ չկան։ Անցյալ տարվա խաղողի բերքը ուղղակի շատ էր։ Եվ գիտեք, ընդհանուր արտադրողների խնդիրները նաև, եւ ընդհանուր ճգնաժամային իրավիճակը արտահանների հետ կապված, դերից առաջացրած այս խնդիրը։ Այս տարի խաղը ցավոք սրտի քիչ է խաղի բերքը, եւ գինը, պատկերացրեք, հասավ 280 դրամ 1 կիլոգրամ, եւ չկա։ Փաստորեն են բերքը շատ ալինում բողոքում եք, բերքը քիչ ալինում բողոքում եք, այդ ո՞նց են կարելի։ Ես ինքս երբեք չեմ բողոքել բերքը շատ ալինում։ Դե ես նստացումա, որ գյուղացին ա բողոքում ու մյուս տարի էլ չի էլ։ Որովհետև չէ, չէ, գյուղացին ինքն է գիտի, դա շուկա է։ Եվ իրոք կառավարությունը, գյուղնախարարությունը, ես նույնպես կողմնակից եմ, որ մենք պետք է կարողանանք փոխվել մտածելակերպը, փոխվել եւ բիզնեսի կանոններով աշխատել։ Եվ մենք դա ենք անում։